Մինչ իշխանությունները թանկացնում են էլեկտրաէներգիայի և գազի սակագին, արևը շարունակում է անվճար բոլորին ջերմություն մատակարարել։ Ռադիատորը տրված ընդեղ, արևի էներգիան մտնում տաքանում աստեղ, էներգիան չի հեռանում, որտեղ ապակի թույլ չի տալիս ջերմափոխանակության, խոչընդոտում է, բայց ի տարբերություն եղած սիստեմաներին, ինքը հետևից մոտ 150 անգամ խոշորացած ու ուժեղացած արևիճարակը լրացի ճուղարկում է դեպի այս նույն ռադիատորը։ Վահան Համազասպյանը բացատրում է հելիոգեն, այսինքն արևային էներգիայի օգտագործման սարքի մեխանիզմը, որին տվել են Աղթամար անունը։ Ամեն ինչ պարզ է վստահեցնում է նա, արևը էներգիա է տալիս անվճար, ինչու չօգտվել։ Ես չգիտեմ հանուն ինչու մենք պետք է գազ վառենք, վճարենք մեծ գներ, բայց չօգտվենք արևային էներգիա։ Արևային էներգիայի օգտագործման սարք պարոն Համազասպյանը իր ասպիրանտների ու ընկերների հետ ստեղծել է 1994 թվականին, որը ժամանակի ընթացքում կատարելագործվել է, այսօր այն ավելի մատչելի է կիրառման համար։ Սակայն գիտնականն իր սարքը ավարտուն չի համարում, սերիական արտադրության դեպքում հնարավոր է այն ավելի հզորացնել։ Բացարձակ նույն կանսով կարելի հավաքել շատ ավելի հզոր սարքեր, արևելյան կարելի ամբողջությամբ օգտագործել ջերմոսման նպատակներով, տակջուր ստանալու համար և էլեկտրական հոսանք ստանալու համար։ Ձեռք բերելով Աղթամար սարքը, մեր քաղաքացիները ձմռանը կարող են 30-35% էլեկտրաէներգիա և գազ խնայել, իսկ արևի էներգիան սարքի միջոցով նրանց կարող է բավարարել ամբողջ ամռան ընթացքում։ Այս ռադիատորի միջով, տաքացուցիչի միջով, կլանիչ այսպես ասած, կարող են յուղ անցկացնել և յուղը հասցնել մինչև 300 աստիճան եռմանջերմոստիճան, և դա արդեն կուտակել նման ուրեմն տարաների մեջ, բաքերի մեջ, որոնք գիշերը նույնպես կարող են ծառայել որպես ջերմության աղբյուր։ Սարքի մեծականակ արտադրության դեպքում այն մատչելի կլինի, շատերին ասում են սարքի հեղինակները։ 1 կիլովատ էներգիա ապահովող սարքի գինը կլինի 100-ից $150, այսինքն 100 քառակուսի մետր տարածք ջեռուցող սարքը կարժենա 1000-ից $1500։ Հետ գումար ժամկետ 1 տարի է, 1 տարի մեր գինը հետ է բերում և կաշխատի 50 տարի։ Նման սարքեր այսօր գիտնականները ստեղծում են իրենց միջոցներով ու ֆինանսական դժվարությունների պատճառով աշխատանքները դանդաղում են։ Բայց կամք ունենք, որտեղ մենք հասկանում ենք, մեր ժողովրդին պետք է, մեր արտադրության պետք է, մեր երկրին պետք է, լավ կլի, որ այդ գաղափարը հասկանան նաև մեր ղեկավարները։ Այս տարիների ընթացքում նրանք իշխանություններից որևէ աջակցություն չեն ստացել, լավագույն դեպքում եկել են տեսել և հեռացել։ Մինչդեռ հայ գիտնականների ստեղծած Աղթամար սարքով հետաքրքրվել են արտասահմանից, մի քանի երկրների դեսպանները անգամ առաջարկել են ներդրումներ անել։ Դեսպանների կարծես այստեղ շատ են եկալիս, հետաքրքրվում են, զարմանում են, թե ինչու պետք է Հայաստանում արևով չզբաղվեն, ինչու պետք է այդպես կախված մնան ռուսական գազից։ Հաշվի առնելով, որ գազի ու էլեկտրաէներգիայի թանկացումը ծանր հարված է Հայաստանի յուրաքանչյուր բնակչի համար, պարոն Համազասպյանը արևային էներգիայի կիրառումը անվիճելի է համարում։ 4 կոպեկ չէ, ուզում եմ 40 կոպեկ ավելացնել, դրամ ավելացնել, միևնույն է, մարդիկ ունեն իրենց էներգիայի սեփական աղբյուր և կարող են ընդհանրապես անջատվել գազից և հետական հուսանքից։